ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բարերարներին, որ վերանորոգեցին մեր դպրոցը, ես հիշում եմ մեր դպրոցը չվերանորոգած ու մեջս մի ուրախություն ստեղծվեց, որ տեսա ու հիշում եմ մինչև հիմա մեր չվերանորոգած դպրոցը ու մեր լուսամուտները, մեր ամեն ինչը բարերարները գումար ներդրեցին, որ մենք սենց գեղեցիկ դպրոցում դասանենք։ Արցախյան առաջին պատերազմի ընթացքում այս դպրոցը հյուրընկալել է մեր սահմանամերձ Ագարակի դպրոցին, որոնք պատերազմի պատճառով հեռացել են գյուղից, այստեղ են հանգրվանել, մինչև որ խաղաղության դաշնակիրը դաշինքը կնքեց և նրանք հետ վերադարձան իրենց դպրոց։ Դպրոցը բավականին անմխիթար վիճակում էր, հանգուքարաբ, մանրահատակը ավիրված, դասարանների պատերը, անգամ առաստաղները, ծեփաբանները բոլոր թափվում էին և անմխիթար վիճակում էր։ Այս ֆոնդի օգնությամբ մենք կարողացանք հասնել մի գեղեցիկ, լուսավոր, մի կրթօջախի, ունեցանք այդպիսի մի կրթօջախ, որ այսօր սեպտեմբերի 1-ը մենք այս տարվա սեպտեմբերի 1-ը դիմավորեցինք լրիվ այլ միջավայրում, այլ կրթօջախում, մեզ համար արդեն ավելի գեղեցիկ, ավելի լուսավոր, որով նաև ոգևորված են նաև երեխաները և մանկավարժական կոլեկտիվը։ Օխտարի դպրոցում էլի նորից ամեն ինչ նորոգել ենք, պատուհան, դուռ, հատակ, ջերուցման համակարգ ենք դրել նոր, էլեկտրական, որտեղ գազ չունի գյուղը, և ամեն ինչ պատրաստ է, ուրախ ենք, որ արդեն շրջակա գյուղերից աշակերտներ են գալիս, ես նաև ծառայում է այս գյուղը, ուրիշ գյուղերից որոշ աշակերտներ ստեղ սովորելու համար, լրիվ եթե տեսնում եք նկարներից, ամբողջովին վերանորոգել ենք և պատրաստ սեպտեմբեր 1-ին պատրաստ էր դասարանների համար։ Շատ շնորհակալ ենք Արմեն և Գլորիա համբարների ընտանեկան հիմնադրամին, որոնց բարերարության շնորհիվ կարողացանք այս դպրոցի նորոգման աշխատանքները ավարտել։